Այ լույս, սիրելի հետևորդներ ջան, ինչպես տեսնում եք, արտաշատում է մերոնց այգում, գեղեցիկ աշուն է արել, բայց այգին էլ շատ հետաքրքիր, կիսատ թողել են տենց այգու աշխատանքները, գործերը, ճյուղերը կտրել են, տենց գործ են անում ձեռքի հետ էլի, եղբայրս էլ դե աշխատում է, այն որ քիչ առավոտ շուտ է այս հողամասի այգու գործերը անում, մի քիչ գործը երբ վերջանում է, շուտ գալիս է տուն, այդ ժամանակ է անում։ Հիմա այսօր տանն է ու այգում գործեր է կատարում, ես էլ որոշեցի գնամ նկարեմ, տեսնենք ինչ է անում։ Այսպես էս լոլիկների մոտով կողմի վրա է, իր այդ թթանոցն է, խոտեր, այնքան խոտեր կային այդ մասում, և տենց սրսկել է, քիչ-քիչ այդ եղեգները կվերանան ու հիմա խոտն էր մաքրում։ Եկանք հետքերով, երեկվա նույն տեղն է։ Է, հոգնեցիր։ Եկամ քեզ նկարեմ, ասի տեսնեմ էն ինչ աշխատանքներ ես կատարում, հազիվ տունն ես, չէ՞ մնացել։ Էս խոտերն ես բան անում, բայց լավ վերացրեցիր ստեղի ղամիշները, հարթ հավեսին, չէ՞։ Արևը հազիվ է տենց դուրս գալի, ոնց որ մառախուղ լինի, չէ՞, տենց մշուշոտ է եղանակը, մշուշոտ եղանակ է, Մասիսարն էլ խռովել է, այո, ընդհանրապես չի երևում, այս հատվածից տեսնենք, չէ, չի երևում ընդհանրապես, աղոտ միայն Մասիսի, հա, այդ գագաթն է երևում, ձյունածածկ է, օրալինում այնքան պարզ գեղեցիկ է երևում, ցույց եմ տվել, բայց այսօր չի երևում։ Սկսեցիր, բո, ձայնը կխանգարի։ Այ թռնում է չորացած խոտերը։ Էլի այսպես եկամ մայրիկիս սարքած չրերի մոտով։ Ես էլ գնամ, պիտի էլի կառալյոկ առնեմ, որ շատ չիր պատրաստեմ։ Համով ա կառալյոկի չիրը։ Տերևներն էլ դեղնել են, գույն ըստ գույն թափվել։ Եվ ամեն մի ծառ էլ մի նստարան կարծես լինի։ Շատ սիրում։ Ահա, նստարան է, նստեմ մի երկու րոպե։ Կարելի է մի հատ փայտի կտոր դնել այստեղ ու սարքել նստարան։ Հավեսին տեղ ա։ Այն որ ես շատ եմ սիրում դուրս գամ այգով, ման գամ, մանավանդ որ սա եղել է իմ մանկության այգին, իմ մանկությունը այստեղ է անցել։ Ճիշտ այն ժամանակ կան ծառեր, որ չկային, հին ծառերից երևի թե միայն ընկույզներն են մնացել, նռենիներն են մնացել, հետո չեմ հիշում, հին ծառերից, հա, թութն է մնացել։ Դե, տարեստարի հին ծառերը տենց չորանում են, կտրում են և նոր ծառեր են դրել։ Ծիրանն էլ է, այս մի ծիրանն էլ է հին ծառ, շատ շուտ Վանից կար։ Հետո դե խաղողները, այնտեղ էլ ինչ կա, ուզում եմ հիշել, իսկ մնացած բոլորը այս վերջի տարիներին են տնկել իմ ամուսնանալուց հետո, օրինակ, կառալյոկն էլ, հիշում եմ, որ Ղարաբաղից ենք բերել այս կառալյոկը Հոպարենցս տնից։ Ու տարեստարի այդպես է, պետք է ծառերը, չորերը կտրես, նոր սորտեր, նոր տեսականի տնկես, հետո կան ծառեր, որ իրենք երկար կյանք չունեն։ Օրինակ, դեղձի ծառը շատ շուտ է չորանում, երկար չի դեղ ցենու կյանքը, իրար հետ է, պետք է ամեն տարի մի երկու հատ տնկել, որ գա իրա տեղը լրացնի։ Ես էլ այս գարնանը հաջողություն լինի, ծառեր տնկելու եմ։ Որոշել եմ, որ կառալյոկ էլ տնկեմ, լավ տենց տնկիներ տեսնեմ, որտեղ են վաճառում, վերցնեմ ու տնկեմ։ Ոնց որ թե ես Եղեգնաձորում կլինի ու դեղց եմ տնկելու։ Միրգն էլ ա կարևոր, միայն բանջարեղենը չի։ Դե մերոնց հողը տեսնում եք, շոտ-շոտ մեծ ա, ու ամեն ինչ էլ անում են, մրգի ծառեր էլ ունեն, ամեն մրգի տեսականի ունեն, հատապտուղներից սկսած, դե ջերմոցներ, բացի այդ էլ հիմա մի քիչ չեն հասցնում, պապան դե առողջական խնդիրներ որ ունի, իրան չի կարելի տենց ծանր աշխատանքներ, եղբայրս էլ գործից հետո, գործից առաջ հարմարեցնում է, զբաղվում է այգու գործերով։ Բացի այս տան հողից էլի հող կա, ծիրանի այգի ա, կան հողեր, մշակում են էլի, տենց մշակովի չէ, ծառեր ա, այնքան որ բերքը հավաքեն, ջրեն, խնամեն, մշակեն, տենց շատ աշխատանք, ժամանակ չտանի նրանցից։ Բայց դե գյուղը լավ ա, գյուղի բերքն ու բարիքը վայելելը լավ ա։ Շրջագայություն է այգով։ Ահա, փայտերը կտրել են, քիչ-քիչ փայտ են վառում, դե տեսակ վառարանը փայտի է, ու էլի տենց կահույքի կտորներ ա ավելացած, տենց վաճառում են ու այնքան հավեսին էլ վառվում ա տաք։ Կարելի ասել այս փայտերից էլ լավ ա, ավելի լավ է վառվում։ Որոշել էի այսօր գնամ վայք, արդեն չեմ կարողանում մնալ։ Գալիս եմ մի օր, տենց կարոտս առնում եմ ու մտածում եմ ու ուզում եմ գնամ իմ տունը։ Արդեն դե ոնց ասեմ, սա իմ տունը չի, սա հայրական օջախ է, բայց դե որ մարդ ամուսնանում է, արդեն գնում է, իրա տունը դառնում է այն վայրը, այն բնակարանը, որտեղ ապրում է, երեխաներ ունի, այն վայրն է, էլի, հասկանում եք ինձ, հա, Փիսո։ Ճիշտ է, Աշոտը մենակ ա տանը, բայց դե ամեն ինչ էլ կա, իրա գլխի ճարը կտեսնի։ Ես էլ մնամ, գնամ արի, պս, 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 պս։ Բարեկամներիս տներով մանգամ, հազարից մեկ եմ գալիս, առիթ ընձեռվում է հազարից մեկ։ Արդեն ժամը 9 անցա, եղանակը մի քիչ ցուրտ ա, դե բայց լավ ա, արևոտ ա։ Երեխեքին ախպերս տարավ արդեն դպրոց, եկավ, տանն ա, հեսա մի քիչ հետո կգնա իր գործերով։ Մառաժո էլ ունեն մամայենք, դե ցույց եմ տվել, այստեղ լավ մառաժո էլ են տնկել, սերմն էլ թափվում ա, անդադ ծլում ա, դուրս ա գալիս։ Գնանք տուն, տեսնենք հարսս ինչ ա անում, նախաճաշ էր պատրաստում։ Ես որ գալիս եմ այստեղ, գիտեք, ոչ մի գործ էլ, ոչ մի բան էլ չեմ անում։ Քույրի կարգավիճակով գալիս եմ ու գնում։ Ես էլ, սա էլ իմ հանգստյան օրերն են, մանավանդ որ արձակուրդի մեջ եմ, իմ հանգստյան օրն եմ վայելում։ Հա, հայ, եկար։ Նկարում եմ, այգին եմ նկարում, այգին։ Էս առնեմ տիկետ։ Ո՞րը։ Ինչի՞։ Հա, վերևները կտրեք, որ բացվի, թե չէ ընդհանուր կտրեք, ափսոս ա։ Չենք կարում քաղենք։ Բարձր ա, չէ՞։ Հա, բայց ծառ բարձրանալ կլինի, հեշտ ծառ ա։ Կուզեմ կհասեմ։ Հա։ Ոչ եմ թողել։ Բա բան անեք, կանաչից անեք, թե չէ։ Չէ, Նազո ջան, որ հիմա գարունը չէ, չորն եմ։ Թափում ա, չէ, թե տերևները։ Չի լինում, էսի սենց ավելի հեշտ։ Հələ տենանք ինչքան բերք կա վրան, լիքն ա վրաները։ Վրաները լիքը լոբի ա, բայց հələ ցուրտ չի։ Ափսոս ա, որ քանդեք։ Հա, լիքը լոբի ա վրաները։ Մի հատ մեջերը մտնենք, տեսնենք ինչ կա։ Հետախուզություն, լավ բերք են ստացել այս տարի։ Լոբուց շատ լավ, հա, այսպես լոբիներ լավ լիքը կա։ Այս անա ինչքան կա։ Շատ, ամենալավը գիտես որն ա, պապ։ Էս որ հատերը մեջը արդեն ձևավորված ա, քաղում ես կանաչի հետ եփում ես։ Հա։ Համով ա լինում։ Ինչքան լավ էլ կա, չոր էլ կա, նենց էլ կա։ Սենց դուրս են գալիս պոպոկների տեղը։ Բայց պապ, նայի, լվիճ անգե։ Լվիճ անգե։ Հա, էս մի քոլը լվիճ ա։ Պես, այսպես, սենց գալիս ենք, այս մասն էլ սենց դուրս են գալիս, այս մի ծայրից պոպոկներն են մերոնց։ Պոպոկները։ Այս պոպոկը ինչ աշկերս բացել եմ, այս պոպոկը կա։ Եղել ա։ Ուր ա։ Էս ա, պապ, նայ։ Թափել ան։ Հա, դե բան ա լինում, անձրևը խոնավությունից, չէ, մի հատ էլ քամին տալիս ա, ընկնում ա։ Այստեղ էլ եկա պոպոկ հավաքեցի։ Էս ա, պա։ Նայ, ինչ լավ պոպոկներ են։ Էս ա, կանաչել անգե։ Ան, իմ մոտ բան չկա։ Լցրու գրպանդ։ Ան։ Հա։ Հա, կա։ Ուշադիր նայես, լիքը թափել է։ Ամեն օր հավաքում ես։ Հա։ Դե դրսինը որ ջարդում են, նե։ Հա, այն դրանք թափած։ Հավաքած։ Դրա համար տենց կարմիր էր։ Ան։ Հեսա։ Դե վերևներից քիչ-քիչ թափում ա, էլի։ Ան։ Այ չեմ ուտում, հեսա մի հատ էլ։ Չեմ ուտում, այ պապ։ Հեսա, խոտերի տակ են մտել։ Էդ մի ծառի տակ է կլնի։ Հեսա։ Օպլա։ Ահա։ Հա, հավաքեցիր։ Նայ, ես էս կողմի վրայից ինչքան հավաքի, պապ։ Նայ, ինչքան հավաքեցի։ Մի բուռ հավաքի։ Մեկ բուռ։ Հեսա։ Էն մեկի տակ չկա։ Գնանք այնտեղ էլ։ Ան էսի, ան։ Հա, հեսա։ Արի գնանք այնտեղից էլ։ Հա, էս երկարուկ պոպոկ ա, չէ՞։ Լավն ա էդի։ Դե հա, պոպոկը պիտի ժամանակին թափ տաս, որ չսևանա։ Կարմրում ա։ Էս է, նայ, այստեղ է կա։ Ինքը կարմրում, մգվում ա։ Այս մասն էլ էլի ջերմոցն ա։ Ամենուր եմ առավոտ էս գլուխները, այս ջերմոցը բացում եմ, որ այդ շոգից չխաշվի, շուտ չմեծանա։ Գիշերն էլ փակում են։ Գիշերը կարող են բաց թողել։ Գիշերը կարաք, չէ, բաց թողեք։ Ուղղակի որ շուն մուն կա, կարող ա մտնեն։ Հա, շները կարող ա մտնեն, տենց տրորեն, պարկան փչացնեն։ Դրա համար, հա, գիշերը փակում են, առավոտ շուտ բացում են։ Թե չէ կարան բաց թողեն, ցուրտը չի տանի, ցրտադիմացկուն սորտեր են սրանք։ Հա, նույն սորտից, նռան կորիզն էլ է, որ կոճն է, տնգում է, սլնում ա։ Լավ նուռ կլինի, նռան սորտը շատ լավն ա։ Ջերմոցի կողքով նորից այսենց տարբեր ճանապարհներով դուրս են գալիս։ Հավաքած պոպոկներն են, հավաքում, բերում, լցնում ա այստեղ։ Էս սաղ գետնից ես հավաքել, թափած։ Հա։ Ամեն օր գնում, Էս քո աշխատանքն է, հա, գործն է։ Ունե։ Ունե։ Ամալյանա տվե։ Ունե, պապ, ինչի, նենց։ Ունեմ, ինչի ուզում էիր պոպոկե տայր։ Չեմ ուզում, այ պապ ջան, ունեմ։ Սրանից քաղես կտանես, կտնես, կհասնի կուտեք։ Հա։ Այս տարի սա խեղդող է լավարա։ Արա մի հատ կոֆե դիլ բեր խմել։ Ինչ այլ է։ Կոֆե։ Կոֆե։ Էսա դնեմ բերեմ ախպերնյակ։ Հա։ Հա, մի քանի հատ նուռ կտանեմ, մի քանի հատ կարալյոկ, պոպոկ ունեմ, պապա ջան, ապրես, որ առաջարկում ես, պոպոկ ունեմ։ Բիբար բան ունես։ Բիբար կտանեմ մտենց։ Պոպոկ ունեմ։ Հա։ Լավ, սպիտակ է։ Հա, չէ։ Նազո, էդո պոպոկը, որ ասեն կակալ ես անը, Հա, բացում ես։ Պետք է արևի տակ չփռես։ Ինչի, պապ, հովտ է։ Արևը վառում է, Սևացնում է։ Էլ է գույնը փոխում է, հովտ է, Հովտ է, հա, տեսնում եք, չէ՞։ Սիրելի հետևորդներ, ինչ գաղտնիքներ է բացահայտվում։ Պապ, էս երեկ սենց բմբուլներ Արա, չկա։ էս շներն են, արա, ես Էս ում հավն են գողացե Ինչ բերեկերը։ իմանամ, արա, դե որ Ոայ, այդ ջանան ամբողջ, ասում է, ամբողջ, կենդանի են էլի։ Արա, ամբողջ, կենդանի է, հա։ ամբողջ հայաթը հավի բմբուլ է։ Դե արի մաքրի։ Ես իմ ում շները, ես իմ ում հավին բռնե բերել են, մերոնց հենց այգում էլ բմբլել են, ամբողջը փիտուր է։ Շուն են, այ պապ, դրանց հո չես ասի տարեք հնդե կերեք, շուն են։ Սե մի հատ բեսեդկա պիտի։ Վայրի, ո՞րն է։ Այս է։ Ստե, հա, փաստորեն Գեղամը, որ էս թզերը կտրեց, բիսեդկա է Հա։ սարքելու։ Տես ընդ արմատները հանեց։ Հա, ամառային բիսեդկա։ Բայց սրանք նորից աճելու են, այ պապ, նորից կաճեն, է, տես արդեն դուրս են եկել։ Մի հատ են խոտի դեղ։ Դեղից։ Չմեզ չորնում է։ Սիրում տենց բիսեդկայի տեղ է։ Բայց սրանք պիտի հանվի։ Հա։ Ինչպես Սուրին ու Բարդին, մամաս իրա դարդին, հա? Գործին։ Գեղամն է կոֆե ա ուզում։ Կարաս դնես, Լիլի։ Այդ համ կոֆե դնեմ, տանեմ աղբորս հետ կոֆե խմենք։ Ենք հեռի մոտ։ Ահա, գնանք կոֆեն վայելելու։ Գնա, կամաց։ Սենց հարթեցրել են աշխատանքներ, գործեր։ Գեղամ։ Այ Գեղամ։ Չի տենում, անջատի։ Կոֆեն եփլա, արի։ Կոֆե ենք բերե։ Ձեր պատ մի մտի այդ մրերի միջով, վառածի, մուր կլնես։ Մի հատ էդ վերց։ Ահա։ Դիրը տե։ Միշտ։ Կարամ այս Քերը։ Մենք էլ ենք խմում։ Բայց ուր է 4։ Էսա է գալիս են։ Մաֆիան գալիս է։ Ահա, 4 հոգի գալիս։ Շուշո, Ոյ, ինչ կա շունիկ։ Հələ գնա թցի ծառի մոտը կայնի։ Այս Գեղամ, բայց դառնա, հա։ տեսակ չկա։ Չէ, պիտի դառը խմես։ Բա դրսում կոֆե խմելը հավես է։ Չէ, ստե ուր ա։ Բոլորդ էլ եկաք։ Հələ էսի մոտիկ է այս թերը։ Ինչ ասում եմ, պապան են ինչ ա անում։ Լավ տեղ չի ստե։ Քարերն ա հավքում, քարերն ա քամուն տալի։ Այս բիսեդկա սարքելու։ Թզերի տեղը։ Սենց մի հատ սիրուն բան կլինի ստե։ Թրիկների մոտ։ Էն գոմի, էն գոմ Արաքսի էնց գոմի մոտ։ Այ, Թրիկ մը, թրիկ մը։ Նստեմ Գեղամի մոտ կոֆե խմեմ։ Երևում է, հա, սև կետ է։ Երևի այդ փետ մետերից թռնում էր։ Կթռնի միամիտ աշկդ։ Ակնոց պիտի դնես նոր հենց։ Բան կա, կասկա կա։ Հա, բա դիր։ Կասկավ չի լինեմ ախպեր։ Ակնոց դիր, Գեղամ, սաղ թռնում էր։ Ես դրա համար հեռու գնացի։ Միամիտ կմթռնի աշկդ կվնասի, ղամիշի կտոր։ Լավ է, Գեղամի տան կյանքը բան չէ, լավ, ջուրը չգնաց։ Հա, հավեսին, Բերեց, դե դրեց սիրուն։ հավեսին սարքեցիր։ Հիշում եք, ստե մեր ածուխի տեղն էր։ Հիմա որ քանդենք, ածուխ կլինի։ Մաքրվել է, ստե, սա Ստե մեր ածուխի տեղն էր, չէ՞։ Հիմա որ էս գետինը քանդենք, կոշտ-կոշտ կլինի տակը։ Փորում էինք, տակը կար։ Մեկ էլ սալյարկի բակն էր ստե դրած։ Մեծ բակ էր։ Տոն, 2 տոննա։ Մյուս տարի կարող է ախպեր աշխատող ուզես գամ թութ քաղեմ։ Հա՞։ Ռազու քեզ օրը 10,000։ Օրը 10,000 է։ Այս մյուս տարի չէ, բայց այն մյուս տարի պոլնի կլինի։ Օրը 10 դրամով։ Գամ հավաքեմ։ 10 դրամով։ Հա, Հատը։ չէ, օրը 10 դրամ, շատ չեմ ուզում։ Օրը 10,000։ 10 դրամ։ Ասից առաջ Ճիշտ է ասում պապան, Աստծուց առաջ մի ինգեք։ Ամեն ինչ թո տիրոջ կամքով լինի։ Ամեն ինչը իր ձեռքում է, հաջող։ Ինչ որ ասում ես, մեկ էլ մեկ մի տենց բան էլ Ինչը Ես գյուղը տուն ունենայի, հավ կպահեի, խոզ կպահեի, կով կպահեի, հնդուշկա կպահեի, նորակառույց հողն ա։ Քանդե, վարե, մշակե, մի քիչ թափրտված ա, բայց մյուս տարի գան կտեսնեք ինչ հավեսին տեղ ա սարքելու այս անմշակ վայրը։ Չէ՞։ Ընտիր տեղ։ Ոայ, Շուշանից մեծ ա։ Շուշանից մեծ ա։ Ձեռդ քիչ տես։ Բենի։ 1, 2, 3 և պոպոկները բերեք։ Կարմիր են էլի, որ մնում են արդեն կարմրում են։ Ափակել արդեն։ Է՞։ Արի հոգուրի մոտ։ Պոպոկ, վե կամա։ Պոպոկ կուտի Շուշանը։ Նստի։ Սիրուն նստի ախտի ոտը դեզի։ Ձեզ կարում։ Ահա։ Ան դե պոպոկ կեր հորքուրի հետ, ան։ Կեր, հորքուրի հետ կեր։ Կբերեց պապան, ահա, տենց ապահովա դիր։ Որ քաղելուց չթռնի աչքդ, դե անպայման մի հատ վնասվի, նոր խրատվես։ Լավն ա, որ թասի։